Բանակցությունն ավարտվեց և քննարկումը նույնպես ավարտվեց և եզրափակիչ ելույթի համար խոսքը տրվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ շատ։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, նախագահի հարգելի տեղակալներ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր մասնակցեցին քննարկմանը, հարցեր տվեցին, հարցադրումներ արեցին, բայց հայտնի հանգամանքների բերումով տենց քննարկումը մի տեսակ կիսատ ստացվեց և ես ուզում եմ ընդունել իմ մեղքը, ըստ ամենայնի տարիքը իրենը ասում է, և ես լրացուցիչ իմ կոմունիկացիոն հմտությունների վրա աշխատելու անհրաժեշտություն ունեմ, որովհետև ես երեկ ընդամենը ուզում էի ասել, որ հաշվի առնելով, խնդրում եմ մեզ մեկը բաշխեք, էլի, ընդամենը ուզում էի ասել, որ հաշվի առնելով ընդդիմության զգայունությունները, չեմ ասում կտրիչ Ներսիսյան։ Ասացի բաշխեք։ Էդ էլ Մարդը ասեց, ես մեկը բաշխեք։ Այսինքն ոչ թե ասում եմ, այլ չեմ ասում։ Այս մարդիկ թողեցին, նեղացան, գնա, բայց ես իրանց չեմ մեղադրում։ Ես ըստ ամենայնի իմ միտքը լավ չձևակերպեցի։ Այսօր անկեղծ ասեմ, այ Ռուբեն Ռուբինյանը վկա։ Այսօր որոշել էի, որ եզրափակիչ խոսքում գալու եմ, ասելու եմ Գարեգին Բ, մեկ էլ ասի կարող է ՔՊ-ն սկսի։ Ասել եմ Ռուբեն։ Եվ վստահաբար կսկսեր։ Ուզում էի ասեի Գարեգին Բ կամ ուրիշ ավելի ուրիշ ձևակերպումներ, որ եւ ասեի հարգելի ընդդիմություն, այ որպես կարմիր գորգ այս արտահայտությունը փռում եմ ձեր ոտքերի տակ եւ վերադարձեք խորհրդարան, դա էլ չթողեցին որ ասեմ, էդ էլ չթողեցին որ ասեմ։ Եվ հիմա, հարգելի գործընկերներ, ամենահետաքրքիրն է նա, այս ընդդիմությունը, հարգելի ընդդիմությունը, էս ինչ լեգիտիմության թեմա է առաջ քաշում։ Ժողովուրդ ջան, լեգիտիմ չի։ Ասել եմ դեռ նախորդ գումարման խորհրդանի վերջում, վայր դրեք ձեր մանդատները, հրապարակը սպասում է ձեզ, հեղափոխություն արեք, ժողովուրդ ջան։ Ավելի լավ հեղափոխական իրավիճակ, քան ոչ լեգիտիմ ընտրությունը, ոչ լեգիտիմ իշխանությունը չկա։ Դա դրախտ է ցանկացած ընդդիմության համար։ Ձևերն էլ ցույց ենք տվել, գնացեք Գյումրիից, քայլելով կամ վազելով կամ այն մի ընդդիմությունը բանից էր գնաց, տարբեր կողմ, չորս կողմերից էին գնացել, չգիտեմ, նստեք այն աթոռին, նստեք այն, գնացեք հեղափոխություն արեք։ Էս ինչի մասին է խոսքը։ Էդ ես ընտրություններից առաջ եմ կեղծվել են ընտրությունը։ Էդ ում ձայնն է կեղծվել, ասել եմ հրապարակ կոչ եմ, ես եմ կոչ արել ժողովրդին դուրս գալ եւ հեղափոխություն անել։ Բա եթե էս ինչի են այս մարդիկ անդադ չեն կողմնորոշվում, գնում են, գալիս են, դուրս են գալիս, ներս են մտնում, որովհետեւ այս մարդիկ լեգիտիմության խնդիր իրանք ունեն։ Իրանք այս դահլիճում տիրոջ կարգավիճակ չունեն, իրանք հասկանում են, որ տնվոր են գործուղված ինչ որ մի միսիայի մասին ու գիտեք, իրադարձությունները արագ են զարգանում, չի գալիս հանձնարարականը ինչ անել, չեն կողմնորոշվում, գնում են, գալիս են, գնում են, գալիս են։ Ես կարծում եմ, բայց սա իրանց պրոբլեմը չի, սա մեր պրոբլեմն է, սա Հայաստանի Հանրապետության պրոբլեմն է, եւ ես կարծում եմ, որ այս ընտրությունը կամ մանդատները վայր դրեք եւ զբաղվեք հեղափոխությամբ, կամ եկել եք, նստեք, աշխատեք, ամեն բառի վրա նեղանալ գնալը չեմ կարծում, թե ուժեղության նշան է։ Այստեղ իհարկե ամենակննարկված, քննարկումը շատ ակտիվ չեղավ։ Ես չեմ հիշում, գիտեք, որ այսքան 2 օր տևի կառավարության ծրագրի քննարկումը։ Ճիշտ է, չեմ ստուգել, բայց գոնե տպավորություն, էդ եմ ասում, տպավորությունների մակարդակում այս ամենակարճ քննարկումն է կառավարության ծրագրի, նախ այս չորրորդ ծրագիրն է, որ այո, չորրորդ ծրագիրն է, որ մենք քննարկում ենք, բայց քննարկվող հարցերի մեջ էլի Հայաստանի այս առաքելական Սուրբ Եկեղեցու հետ կապված հարցերը որոշակի դերակատարում ունեին, ընդդիմության ներկայացուցիչը, ասում է, ձեր իդեալը բանի հոգևորականի Նավասարդ Կճոյանն է եւ դուք ուզում եք նրա միջոցով։ Ես ձեզ ուզում եմ ուղիղ ասել, եթե Գարեգին Բ-ն Հերիք ա, կամ Կտրիչ Ներսիսյանը, արեք դե ժողովուրդ, մի արամ արեք։ Չէ՞։ Չէ՞։ Տրամաբանությունը կոտրվեց։ Պարոն Ղազարյան, ձեզ նկատողություն եւ նախազգուշացում։ Շատ լավ։ Եթե ընդունի այդ օրակարգը, ես այս ամբիոնից հանդիսավոր կերպով ասում եմ, որ ես կնստեմ եւ իր հետ կքննարկեմ ամենայն հարգանքով այդ օրակարգը։ Ես չեմ ասել երբեք, որ գիտեք ինչ, կան մերոնքականներ եւ կան ոչ մերոնքականներ, որոնց մի մասը կարա բարեվարքության կանոնները պահի, մյուս մասը չպահի։ Ես միշտ ասել եմ եւ իմիջիայլոց Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման օրակարգը հստակ ձևակերպված է։ Բարեվարքության կանոններ եւ այդ կանոնները պահելու հստակ մեխանիզմներ։ Ես ավելին, աշխատանքային մակարդակով ասել եմ, որ ես այո, կարծում եմ, որ նաև պետությունը կարող է ելքի որոշակի ճանապարհ ապահովել նման բոլոր հոգևորականների համար։ Բայց խոսքը, այո, մեր ազգային արժեքների պահպանության մասին է, որովհետև մեր ազգային արժեքները դեֆորմացված են հենց այդ փաստի բերումով։ Մենք ոնց կարանք, ժողովուրդ, լավ, եկեք ամեն ինչ դնենք մի կողմ, քաղաքական, մենք ոնց կարանք հանդուրժենք, որ մեր սրբություն սրբոցը ախտահարված է։ Դա լավ, եկեք ամեն ինչ դնենք մի կողմ։ Ուզում եք վեհափառ ասենք, ուզում եք Գարեգին Բ ասենք, ուզում եք Կտրիչ Ներսիսյան ասենք, ինչ ուզում եք ասեք, այդ ամեն ինչից անդին կան փաստեր, որոնց մասին գիտի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի եւ յուրաքանչյուր հավատացյալ։ Այդ լեգիտիմության խնդիրը տեղ է, լեգիտիմությունը գերկարևոր հարց է։ Այսօր դուք ընդդիմության ներկայացուցիչ ասում է, Հայաստանի քաղաքացիների 97%-ը հավատում է այդ եկեղեցուն։ Իհարկե հավատում է, պրոբլեմը տեղ է, որ Հայաստանի քաղաքացիների 97%-ը հավատում է, իսկ եկեղեցու գլուխը չի հավատում Աստծուն ընդհանրապես։ Ինքը հոգևոր կյանք չունի։ Ինքը ժխտել է Աստծու հետ իր ուխտը, եւ այդ ուխտադրժությունը փաթաթված է մեր բոլորի վզին։ Ես պատրաստ չեմ այդ ուխտադրժության պատասխանատվությունը կրել։ Պատրաստ չեմ։ Գիտեք ինչի, հիմա ասեմ ինչի։ Այսօր երկու անգամ Նոր Կտակարանի Մատթեոսի ավետարանի երանիներից մի-մի նախադասություն հնչեցվեց, ես էլ ուզում եմ իմ նախադասությունը հնչեցնել Մատթեոսի ավետարանի երանիներից։ Երանի հոգով աղքատներին, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի սգավորներին, որովհետև նրանք պիտի մխիթարվեն։ Երանի հեզերին, որովհետև նրանք երկիրը պիտի ժառանգեն։ Երանի նրանց, որ քաղցն ու ծարավն ունեն արդարության, որովհետև նրանք պիտի հագենան։ Երանի ողորմածներին, որովհետև նրանք ողորմություն պիտի գտնեն։ Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որովհետև նրանք Աստծուն պիտի տեսնեն։ Երանի խաղաղարարներին, որովհետև Աստծու որդիներ պիտի կոչվեն։ Երանի նրանց, որ հալածվում են արդարության համար, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի է ձեզ, երբ ձեզ նախատեն ու հալածեն, եւ իմ պատճառով ձեր մասին ամեն տեսակ չար խոսք, սուտ ասեն, ցնծացեք եւ ուրախացեք, որովհետեւ երկնքում ձեր վարձը շատ է, քանի որ այսպես հալածեցին մարգարեներին, որ ձեզնից առաջ են եղել։ Այս սրա համար ես չեմ կարող հանդուրժել։ Իսկ այսօր եկեղեցու պաշտպանության դիրքերից հանդես են գալիս մարդիկ, ովքեր, ասում եմ, չգիտեն Աստվածաշնչի, Կտակարանի, Ավետարանի մեջ ինչ տարբերություն կա, չգիտեն։ Նրանց համար եկեղեցին ընդամենը գործիք է, ընդամենը փող լվանալու մի համակարգ, քրեական ենթամշակույթի մի հերթական պլատֆորմ։ Սրա մասին է խոսքը։ Եվ էլի ասում եմ, Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու պատարագի կանոնական տեքստում 40-ից ավել անգամ խաղաղություն անունը, արտահայտությունը հնչեցվում է։ Հիմնականում Աստծուն աղաչելով խաղաղության համար։ Աստծուն աղաչելով աշխարհի խաղաղության համար։ Այսինքն մի քանի տեղ ընդգծվում է աշխարհին խաղաղություն։ Կտրիճ Ներսիսյանը կամ Գարեգին Բ-ն պատերազմի կուսակցության ներկայացուցիչը։ Ինչի համար է պատերազմի կուսակցության ներկայացուցիչ։ Էս ինչ որ էստեղ խոսվեց, հավատարմությունա կոնֆլիկտին։ Այն կոնֆլիկտին, որը բխում է ստալինյան հայրենասիրությունից, այն կոնֆլիկտին, որ դրվել է Հայաստանի Հանրապետության հիմքում, որ տեսեք ինչ են ասում։ Անընդհատ, անընդհատ ինչի մեջ են ինձ մեղադրում։ Ինձ մեղադրում են, որ ես մի պարզ բանի, ես պարզ հարց եմ տալիս եւ խնդիր եմ առաջադրում։ Մենք մեր միջավայրում պետքա կարողանանք ապրել առանց արտաքին օգնության։ Իրենց ասածը ի՞նչ է։ Եթե մենք շարունակենք գնալ այն ճանապարհով, իսկ մենք բոլորովս, բոլորովս, բոլորովս մինչև 2024 թվականը բոլորովս նույն ճանապարհ, բոլորս նույն ճանապարհով ենք գնացել։ Այդ ճանապարհի մեջ մի քիչ սենց, մի քիչ, բայց բոլորովս նույն ճանապարհով ենք գնացել։ Եթե մենք գնանք այդ ճանապարհով, բոլոր ճանապարհները տանում են մի տեղ։ Գիտեք որտեղ են տանում այդ ճանապարհները։ Մի տեղ, որտեղ ավարտվում է Հայաստանի անկախությունը։ Որտեղ երբ որ մենք այստեղ ինքնուրույն չկարողանանք ապրել, ընդդիմության մյուս ներկայացուցիչն ասում է, ինչ եք ժառանգել եւ ինչ եք ստացել։ Ասեմ, դաժան է, բայց ասեմ։ Ես ընդ որում մինչև 2024 թվական այդ երկրի վարչապետն եմ եղել եւ ասում եմ որպես այդ երկրի վարչապետ։ Մենք մարիոնետային պետությունը դարձրել ենք մի պետություն, որը անկախ եւ ինքնիշխան լինելու շանս ունի։ Շանս ունի։ Այս քաղաքական ուժը, ոչ թե մարդիկ, որովհետեւ մարդկանց մի մասը, ես չեմ ուզում մարդկանց բան անել, թիրախավորել, բայց այս քաղաքական տրամաբանությունը ինչի է հայտնվել Հայաստանի քաղաքական դաշտում, որովհետեւ բոլորին ակնհայտ է դարձել, որ մենք հատել ենք, անցել ենք մարիոնետային կուսակցության տրամաբանությունից, դուրս ենք եկել, մտել ենք մի տրամաբանություն, որի ավարտին մենք կարող ենք, շանս ունենք լինել պետություն։ Իրանք եկել են, որ այդ ասում եք բանի շղթաները, չէ, ում շղթաներն է։ Իրանք եկել են, չգիտեմ իրանցից ով անձամբ գիտակցում դա, ով չէ, իրանք եկել են, որ այդ շանսը զրոյացնեն։ Դրա մասին է խոսքը։ Էս է իրանց առաքելությունը։ Բայց ես իրանց մի բան եմ ասում, դուրս եկեք այդ առաքելությունից եւ դուք կդառնաք հայաստանյան քաղաքական ընդդիմություն, մենք կվիճենք շատ ավելի սուր կվ, իմիջիայլոց, ձեզ չթվա թե էս ա սուր բանավեճը։ Էս գիտեք ինչ, մեզ համար հոյակապ կոմֆորտ բանավեճ է։ Որովհետեւ այս բանավեճը մենք նախորդ քան որ թվից, դե նախորդ 8 տարում տարել ենք, էս մեզ համար շահեկան բանավեճ է։ Դժվար բանավեճ է նա, երբ որ մենք թուղթ ու գրիչով սկսենք վիճել իրար հետ։ Դուրս եկեք այդ տրամաբանությունից եւ դուք խնդիր չեք ունենա։ Բայց դուք որոշեք, դուք որոշեք։ Եւ էլի այդ բանը, որ ասում են, Ժորժ ջան, սահմանադրության, այս սահմանադրության մեջ գրված է. Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու հարաբերությունները կարող են կարգավորվել օրենքով։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը կարող է ընդունել օրենք, Հայաստանի Հանրապետությունում հասարակական կազմակերպություններն են անկախ, կուսակցություններն էլ են անկախ։ Բայց դա չի նշանակում պետություն պետության մեջ Հայաստանի Հանրապետությունը կարա օրենք ընդունի, ասի, գիտեք, դուք այս կանոններով պետք է ապրեք Հայաստանի Հանրապետությունում։ Այդ ոնց է Գերմանիան կարա տենց օրենք ունենա, Հայաստանը չի ունենա։ Եվ ես ուղիղ եմ ուզում ասել։ Հիմա կառավարությունը ամենաուշը մի ամսվա ընթացքում Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցում հաստատված ճգնաժամի մասին զեկույց կհրապարակի, եւ ես առաջարկել եմ ազգային ժողովում քննիչ հանձնաժողով ստեղծել, այդ բոլոր փաստերը քննել եւ արդյունքում ընդունել օրենսդրական փոփոխություններ։ Լսեք, այսօր քահանաները աղքատության են մատնված, չքավորության, գիտեք ինչի։ Որովհետեւ բան, գիտեք, եկեղեցում էլ լավ տեղեր կան։ Այնտեղ, որտեղ համայնքը մեծ է, ասենք խեղճ ու կրակ լիքը քահանաներ ուղարկվել են սարի ծերին գտնվող մի հատ եկեղեցի, որտեղ ամսվա մեջ 15 հոգի գյա գնա, յա չգնա։ Ոչ մեկ չի հետաքրքրում, այդ մարդը սոված է, առողջ է։ Քահանան ինչի՞ պիտի աշխատավարձ չստանա եւ պետության կողմից օրինակ առողջության ապահովագրությունից ինչի՞ պիտի չկարենա օգտվի։ Օրինակ եկամտային հարկի վերադարձից ինչի՞ պիտի չօգտվի։ Եվ ընդ որում ես ասում եմ հետեւյալը, տեսեք այսօր Ռուբինյանն էր ոնց որ տարբերակներ առաջարկել։ Թող Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցին հրավիրի ազգային եկեղեցական ժողով, ասի մենք կուսակրոնությունից հրաժարվում ենք։ Որոշում է։ Ես ասում եմ, ինչ ուզում եք որոշեք։ Որոշեք, հրապարակեք եւ մեխանիզմներ դրեք, որ այդ որոշումը պահվելու է։ Չի կարող ամեն եպիսկոպոս 4-5 երեխա ունի, ենթադրենք, չգիտեմ, էլ չեմ ասում, թե ոնց կարող լինի, ասենք ինչ ենք անում, մենք ինչով ենք զբաղվում։ Եվ ես երբեք չեմ ասել, որ մերոնքականներ եւ ձերոնքականներ։ Ես ասել եմ նրանք, ովքեր ընդունում են, որ խնդիր կա եւ պետք է լուծվի, եւ նրանք, ովքեր ժխտում են։ Ես անկեղծ եմ ասում։ Եթե Գարեգին Բն կամ Կտրիճ Ներսիսյանը ասի, գիտեք, հա, ընդունում եմ խնդիր կա, բանի առանց բանի, ես այս էջը կշրջեմ, կգնամ, կնստեմ կամ կհրավիրեմ, բոլորով ընդ որում դա իմ ու իր խնդիրը չի, ժողովուրդ։ Սա մեր ազգային եւ պետական ինքնության խնդիրն է։ Էլ ինչի պիտի, եւ ասում եմ, այս խոցելիությունները ինչի պիտի օգտագործվի մեր պետության դեմ։ Ինչի պիտի օգտագործվի։ Ինչի պիտի, այսինքն պետություն պետության մեջ ոնց կարա տենց բանը լինի։ Դա բացառված է, մենք դա թույլ չենք տալու։ Հիմա մյուս թեման։ Ընդդիմության ներկայացուցիչը եկել է սենց անում։ Ասում է, ա ճիշտ արդարացի մարդիկ, ասում է, Պապիկյանի հրաժարականն են պահանջում բանակում տեղի ունեցող իրադարձությունների։ Ասում է, բայց չէ, ես չգիտեմ ոնց է ասում, ինչ է ասում։ Հա, իմ հրաժարականն է պահանջում։ Եկեք նայենք, ասենք 2002 թվին 24 դեպք։ Բա Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը ինչի՞ չեն հրաժարական տվել, Գեղամ Մանուկյան։ 2003-ին 15, 16, 2004-ին, բա Ռոբերտ Քոչարյանը խի՞ չի հրաժարական տվել։ Սերժ Սարգսյանն էլ եղել է պաշտպանության նախարար։ Հետո Սերժ Սարգսյանը եղել է բռնազավթելով եղել է նախագահ, Սեյրան Օհանյանը եղել է պաշտպանության նախարար։ Թիվ եք ուզում։ 2010 թվական 21 դեպք սպանության եւ ինքնասպան։ Բա խի՞ չեք հրաժարական տվել։ Կամ հա, պարզ է որ կոալիցիան, կամ բանը, կամ Սերժ Սարգսյանը, կամ Սեյրան Օհանյանը, մի հատ է ձեր խմբակցության ղեկավարներ։ Բա խի՞ չէիք հիշում այդ մեխանիզմների մասին։ Եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եւ այսօր մենք ուրիշ պրոբլեմ ունենք, այո, այսօր նախարարը միջազգային զեկույցի մասին է պատմում, այդ զեկույցն ասում է, որ ինքնասպանության պրոպագանդան բերում է նոր ինքնասպանություն։ Մեր ընդդիմությունը խոցելու համար երբեմն նախարարին, երբեմն կառավարությանը զբաղված է ինքնասպանության պրոպագանդայով։ Եվ միջազգային զեկույցները ասում են, որ դու ինչքան, այսինքն մարդիկ կան, որ եզրին են, եւ երբ որ մարդը տեսնում է, որ տենց մեծ հանրային ուշադրություն կա, այդ բան հոգեբանական վիճակ է։ Այդ վերջին կաթիլը, էդ էլ է ազդեցություն ունենում, բայց ես փորձագետ չեմ, ես չեմ ուզում ոչ պրոֆեսիոնալ բաներ ասեմ, ուղղակի առիթ էր եղավ։ Պետական պարտքի թեման, էս ինչ պատմություններ, էս ինչ է սարքել։ Պետական, նախ պետական պարտքի մի հատ էլ այդ ով է ասել, լսել եմ, ասել են բանը, հա, դեֆոլտ, չգիտեմ ինչ։ Այն մի հատ բան կա է, անեկդոտ կա է, որ ասում է, անունդ ի՞նչ է, հազար ներողություն, էլի եմ, ասում է Սպարտակ, ասում է ընկեր, իսկ դու որ թիվ ես, որ։ Հիմա հետո ով որ դեֆոլտի մասին խոսում է, ուզում եմ ասեմ, որ թիվ ես, որ թիվ ես կամ Հայաստանում վերջին անգամ երբ ես եղել։ Այսինքն, էս ինչ խելագարության կանխավարկ, Հայաստանի Հանրապետության պետական պարտքը երբեք այնքան կայուն չի եղել, ինչքան այսօր է կայուն։ Այսօր Հայաստանի Հանրապետության դրամով պետական պարտատոմսերը միջազգային ներդրողները գալիս են առնում են։ Ճիշտ է, պարոն ֆինանսների նախարար, թե ճիշտ։ Սենց բան ե՞րբ ա եղել վերջին անգամ ընդհանրապես։ Պարտքի հետ կապված։ Ուրեմն պարտքը հյուսիս-հարավը որ կառուցվել է, ժողովուրդ, մեր պարտքի թիվը աճել է։ Իրանք, այդ թվում խմբակցության ղեկավարի հայրիկի ժամանակ ստորագրել են, այդ պարտքը ստանձնել են, հյուսիս-հարավը չեն, ոչ մի գործ չեն արել, արել են այն Արտաշատի ձեզ հայտնի կտորը, որը դառել է արբիտրաժ միջազգային, ինչքան բան, թալան, ալան, այդ պարտքը կախած ա եղել, գործը չի արված եղել, եւ Հայաստանի Հանրապետությունը դրա համար տուգանքներ վճարելիս ա եղել, որ վարկը ստորագրել ա, գործը չի արել։ Հիմա Գյումրի, Երևան-Գյումրին պատրաստ է։ Այդ պարտքը արդեն սկսում է արտահայտվել։ Հյուսիս-հարավի Ագարակ Քաջարանը մեծ տեմպերով կառուցվում է։ Իրանց ժամանակվա ստորագրած վարկային պարտավորություններն են եւ վարկային պայմանագրերն են։ Եվ այդ պարտքը սկսում է արտահայտվել։ Երկրորդը, մայիսի 28-ին ամբիոնից ասցի, ցույց տվեցինք։ Ցույց տվեցինք։ Եթե պարտքի հետ կապված նենց, դուք հեցի պարտքի մասին խոսեք, տարել են հեցի Հայաստանի ռազմավարական կրիտիկական ենթակառուցվածքի բաժնետոմսերի 100%-ը գրավ են դրել, 140, այդ ամբողջը չի, մի ու պարտք են վերցրել։ Հեցը տարել են, գրավ են դրել աշխարհի չգիտեմ որտեղ, ու պարտք են վերցրել։ Ու հեցը անցած տարվա մեր ստանձնման 143 միլիարդ դրամի պարտք ա ունեցել։ 143 միլիարդ դրամի։ Ու այս պարտքի պայմաններում, ու այս պարտքի մի մասն է, գիտեք ինչ ա։ Հայաստանի բանկերից տոկոսով վարկ են վերցրել, իրանց հարազատներին առանց տոկոսի տվել են։ Հեցով իրանք Հայաստանի տնտեսության կոնկրետ ճյուղեր ոչնչացրել են, որովհետև գնումների ամբողջ համակարգը քանդել են, մարդիկ ինձ լացելով նամակներ են գրել։ Որովհետև այն ինչ պետքա մրցութային ընթացակարգերով ձեռք բերեին, ամբողջ առել են իրանց բարեկամներից, հարազատներից, էս հələ ջանդամ, հեցը վարկ ա վերցրել տոկոսով, առանց տոկոսի տվել են իրանց բարեկամներին, էդ իրանց բարեկամների կազմակերպությունների իբր մրցույթների մասնակցել են, էս փողը պտտել են իրանց ընտանիքի համար, շահույթներ, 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 ով ա վճարել դրա համար եւ ով ա վճարում? Հայաստանի Հանրապետության էլեկտրաէներգիայի սպառողները։ Ասենք, էլի եմ ասում, ով լեգիտիմությունից խոսի, դուք, ասենք, տանձից, խնձորից, տենց բաներից, ով պարտքից խոսի, դուք տանձից, խնձորից, բանից, տենց բաներից խոսի։ Լավ, ամեն ինչ պետք է չափ ունենա, չէ՞։ Հիմա էլ եկել են, վայ, հրահանգը տվեց, լալահառաչ են բանը, խմբակցության ղեկավարը, երբեմնի բանը, էլի, աննկուն հեղափոխականը, որ պայքարում էր քոչարյանասերժական։ Ես հենց այս ամբիոնից ասում եմ, դրանք փող պիտի չունենան, խեղճանում է, որովհետև հասկանում է, որ իր կռանիկներն են փակվելու։ Սկզբից կպել էր ԶՊՄԿ-ին, ասեց ոչինչ։ Երևի բան շուտ հասկացավ, որ փող չկա, հեղափոխության բանի մեջ փող չկա։ Չկա փող։ Հարմար պահը օգտագործեց, այո, Աննա Գրիգորյանի մասին եմ խոսում։ Հարմար պահը օգտագործեց, որտեղ կա փող, ԶՊՄԿ, կպավ ԶՊՄԿ-ին եւ Վահե Հակոբյանին։ Դարձավ աննկուն բան, հայրենասեր։ Աննկուն հեղափոխականից դարձավ աննկուն սանասարական։ Հետո ԶՊՄԿ-ի հետ տեղի, գիտեք ինչ տեղի ունեցավ, բա ոնց ա լինելու սենց հիմա էլ որտեղ փող կա։ Այո։ Չէ, բայց չենք թողի, որ այդքան, ասել եմ, պիտի փող չունենան։ Անենց որ լրիվ ուրիշ բան պիտի մտածի, լրիվ ուրիշ բան պիտի մտածի։ Ինձ ասում են, հələ պատկերացրեք, ասենք, հասկանում եք, չէ՞։ Ես երեկ իրիկուն խոսում եմ, հրահանգ եմ տալիս տեղից առավոտ գործողությունը։ Եթե հրահանգ, ժողովուրդ ջան, ես հրահանգը ստեղ չեմ տվել։ Ես հրահանգը տվել եմ Հանրապետության հրապարակում 2026 թվականի հունիսի 5-ին։ Ինչու եմ այնտեղից տվել, որովհետև ոչ մեկ չի ասում։ Լսի, ոչ մեկ չի ասում։ Պիացցա Գրանդե։ Սպայի տունը, պատմամշակութային հուշարձանը քանդել են, տեղը Ռոբերտ Քոչարյանի, Լևոն Քոչարյանի եւ Սեդրակ Քոչարյանի սեփականությունն է։ Ոնց։ Play City, թենիսի մանկապատանեկան կենտրոնը վերցրել են մարդիկ, դարձել են իրանց համար օրանժ։ Toyota Երևան, մի հատ մի կողմից, եթե ես ճիշտ հասկացա, էլի բանը, Ռուբինյանի հետ էինք նայում, եթե ես ճիշտ հասկացա, մի հատ հողով են, հողն են տվել, մի հատ էլ գնացել են, փայ են մտել Toyota Երևանի մեջ։ Պարոնյան 8 շենքի տեղը հին շենք ա եղել, այդ վերցրել են կոպեկներով։ Կապուտակ Սևան, ես Կոնգրես հյուրանոցը, չգիտեմ սրա մասա թե չէ, Կասկադում 2 հեկտար հողամաս։ Ժողովուրդ ջան, ես ձեզ հարց եմ տալիս։ Նախ երկու հարցադրում կա։ Ես 8 տարի վարչապետ եմ Հայաստանի Հանրապետության։ Ես ինչի Կասկադում հող չունեմ, ժողովուրդ։ Ինչի Կասկադում ես հող չունեմ, ինչի Սևանի ափին հանգստյան տուն չունեմ, ինչի հյուրանոց չունեմ, ինչի 1 միլիարդ 740 դրամ չունեմ։ Այսինքն բան եմ, ես այսօր առավոտ խոսում ենք գործընկերների հետ, այսինքն ինչ, ես միամիտ եմ, հա։ Իրանք Շուստրի ուժեղ տղեկն են, հայրենասեր, ես էլ միամիտն եմ։ Հիմա էլ ասում են, հա, ճիշտ հարց հնչեց, ասում է 8 տարի, ինչի է 8 տարի հետո։ Բա ես էլ եմ այդ նույն հարցը տալիս։ Ասում եմ, ինչի է 8 տարի հետո, 8 տարի ինչո՞վ, այս փաստերից որևէ մեկը նոր է։ Ինչի է 8 տարի հետո, ես եմ, բայց ինչի եմ Հանրապետության հրապարակից ասել։ Ասել եմ այն պատճառով, որով մի պարզ պատճառով, որովհետև լինելով իշխանություն, ամեն օր կռիվ ենք տվել այդ մաֆիայի դեմ։ Այդ սեփականությունը ինչի է Ռոբերտ Քոչարյանինը եւ մյուսներինը։ Որովհետև ասում եմ, ում ուզեցել են առել են, ում ուզեցել են ծախել են։ Եվ գիտեք ինչ քաղաքական նարատիվով, էսա մյուս շաբաթ սրանք գնում են, էսա մյուս ուրբաթ սրանք գնում են, էսա բան, էսա սենց ալնելու, էսա ընդես դաբրո կա, ընդես դաբրո կա։ Եվ այդ բանում դատաիրավական համակարգում էլ մի մասսա կա, չէ, որ նայում այսօր առավոտը մերոնք էսա գալու են։ Էսա ասել էի ձերոնք ինչ են անելու։ Գալու են, բայց 8 տարի ինչի ես պիտի 30,000 մարդու ներկայությամբ այդ խնդիրը դնեմ, ինչու եմ այդ օրը ասել, որ ասել եմ ժողովուրդ, էս իմ պլանն է, եթե համաձայն եք, գնացեք քվեարկեք։ Եվ պետությունը, որը Հայաստանի Հանրապետության ժողովրդի իշխանության ներքո է, պարտավոր է ժողովրդի կամքը կատարել։ Այո, պիտի նստեն։ Այո, սա ունեցվածքը, ես ասում եմ, Ծառուկյան Գագիկը պիտի հայտարարություն անի, ասեն ինչ էիք անում, ասում, որ թոշակը պիտի նվազագույն սպառողական զամբյուղի չափ ըլնի։ Բա երբ է թոշակը բարձրանալու, Քոչարյան Ռոբերտն էլ պիտի ասի դա։ Իրանք էլ պիտի ասեն, իրանք պիտի փող չունենան, որ ընտրակաշառք էլ բաժանեն, եւ դա այն քաղաքական հանձնառությունն է։ Եվ այն պետությունը, որը սա չի անի, չի կարա չանի, որովհետև սա արդեն իմ ասածը չի, սա Հայաստանի Հանրապետության ժողովրդի ասածն է, դե փորձի մեկը չանի։ Դե փորձի մեկը չանի։ Պրծել է ձեր մաֆիայի ժամանակները, որ ում ուզենաք առնեք, ում ուզենաք ծախեք։ Պրծել է։ Ասում է սահմանադրականն, ասում է դատական համակարգը անկախ է։ Ումից է անկախ դատական համակարգը։ Իրանք մտածել են, թե դատական համակարգը ժողովրդից է անկախ եւ մաֆիոզների հետ պետք է գրփեն Հայաստանի Հանրապետության ժողովուրդ։ Ղալաթ եք արել, գլուխներդ պատին եք տվել։ Հնազանդ ժողովրդի կամքը կկատարեք։ Հնազանդ։ 8 տարի, բա էս չգիտեին, ովքեր էին, չգիտեին էս բանի, Կասկադի պատմությունը չգիտեին, ինչու են էս գործերը դարակներուն, ես որևէ մեկին ասել եմ, որ բան արեք, կամ կանգնացրեք, կամ էս արեք, կամ էն արեք, բա ժողովուրդն էլ ասում է, երևի սա էլ դե մտածում է, ասում է, դե նրան, դե էտա նորմալ է, այս կարգավիճակում էտա գործը, նրան ձեռ չտանք, որ մենք էլ կանենք։ Սա ուղերձ է նաև մեզ, ժողովուրդ ջան։ Սա ուղերձ է նաև ինձ։ Սա ուղերձ է նաև իմ բարեկամներին, իմ հարազատներին, իմ ընկերներին, իմ շրջապատին, բոլոր բոլորին։ Ով մտածում է, թե մենք իշխանություն ենք, նշանակում է մենք կարանք Կոնգրես հյուրանոցը։ Սա ուղերձ է բոլորին։ Ընկեր, բարեկամ, ով ուզում է լինի։ Ժողովրդից տարած ամեն ինչը, այո, մտնելու ենք, քանդելու ենք, վերցնելու ենք, վերադարձնելու ենք, կոպեկ, կոպեկ, հատիկ, հատիկ, անկախ նրանից ում ընկերն է, ում բարեկամն է եւ այլն եւ այսպես շարունակ։ Ես հույս ունեմ, որ այդպիսի դեպքերի չենք հանդիսանա, բայց այն եմ ասում, բանի դեպքը դրա մասին է։ Հովիկ Աղազարյանի դեպքը դրա մասին է։ Այսինքն ինչ, մենք մեր եւ ուրիշների կաշառակեր ունենք, մենք մեզ պետք չի լոյալ կաշառակեր։ Մենք պարտավորություն ունենք այս ժողովրդի առաջ եւ այդ պարտավորությունը պետք է կատարենք։ Աղվան Վարդանին ասում է, Քոչարյանը լավ է կառավարել։ Հա, ես վատ եմ կառավարում, որովհետեւ ասում եմ հյուրանոց չունեմ, միլիոններ չունեմ, ոչ մի բան չունեմ։ Բայց ունեմ մանդատ, ունեմ լեգիտիմություն, ասել եմ կզցնելու եմ, ուրեմն կզցնելու եմ։ Բառից դե յուրե իմաստով։ Մի հատ էլ ասում են, բանը, ասում են Քոչարյանի բնակարան են մուտք գործել։ Այսօր իրավապահներից հետաքրքրվում են, ասում են 54 հասցեում խուզարկություն է։ Քոչարյանը 54 բնակարան ունի։ Մեկ էլ ասում են երեխեքը, որ մեկ էլ երեխեքին, Ժորժ ջան, այսօր քրեակատարողական հիմնարկում գտնվող մարդկանց 80%-ը ունի երեխեք։ Էս ինչ մոտեցում է, այսինքն այդ ի՞նչ է նշանակում, էլ երեխեքին բերել, բան անել, դեմ անել, որ երեխեքի թիկունքում թաքնվել։ Բա քրեական գործը պետք է խուզար, բա խի ԱԱԾ-ն գնացել։ Բա ով բանին քննիչին է մեկին մենակ ուղարկեն, որ բան անեք, վրա տակ մի հատ էլ գլուխ գովակ, ասեք, տեսաք ինչ ուզեղ տղեք էինք, բան արեցինք, չթողեցինք։ Բա պետությունա պետք է աշխատի։ Բա ասել են պետության համը բերանները տա մնալու։ Հենց մի քիչ զգանք, որ հենց մի քիչ զգանք, որ այդ համը բերանները թուլացել է, պետությունը, ժողովրդի պետությունը բերաններից իջնելու է։ Եվ էլ չկմեղանալու տեղ չկա։ Այո, մենք 2018 թվին Արել ենք ոչ բռնի թավշյա հեղափոխություն եւ ասել ենք վենդետա չի լինելու, ասել ենք սիրո եւ համերաշխության հեղափոխություն է։ Բա 8 տարի մեկը եկա ասի ընկերներ, էս թալանել ենք, դուք էլ օրենքով հնարավորություն եք տվել, որ 25%-ը մնա մեզ, այն մնացածը վերադարձվի։ Մեկը եկել է տենց բան ասել։ Նայում են, հոխորտում են, չգիտեմ, գնում են հարավներում, հյուսիսներում, բաներում, դաբրոներ են նայի, նրանց էլ բանը թևերի տակն են տալիս, ասում են գնացեք, դավայ, ոչ մի խնդիր չունեք, էսա հավաքվում են, կառավարության նիստեր են անում, բան են անում եւ այլն եւ այլն։ Այն օր պատահական աչքովս ընկա, գրել է Նարեկ Կարապետյանը, Հոպար ջան, ծնունդդ շնորհավոր, այլևս Հոպար ջան, այլ պարոն վարչապետ չի։ Բա ինչի՞ չեք գրել, պարոն վարչապետ, ծնունդդ շնորհավոր, բա ինչի՞ չեք գրել։ Բա գրի, բա գրի։ Ահա, գրի ամեն օր, ամեն օր։ Ամեն օր տենց էլի նկարվեք, ռիլ սարքեք, գցեք, նենց, էլի ասեք, պարոն վարչապետ, մենք առաջարկում ենք, ինքն է ասի, այո, ես պաշտպանում եմ այդ առաջարկությունը։ Ու տենց ամեն օր նկարվեք, գցեք։ Ասում են մարտի 1-ի գործը բաց, մարտի 1-ի գործը բացահայտված է։ Հայաստանի իրավապահ համակարգը մաֆիոզ ազդեցությունների պատճառով չի տալիս դրա գնահատականը։ Քրեական գործում մարտի 1-ի մի դրվագ չկա, որը բացահայտված չի։ Սպանությունների պահը, այդ ամեն ինչով պետք է գնաց, որ բացահայտի։ Պարզ է, որ սպանությունների հրահանգը տվել է Ռոբերտ Քոչարյանը։ Ոնց են բերել բաները ֆորմեկը, Ղարաբաղից ոնց են բերել, ոնց են օլիգարխներին տարեբաժանել, որ օլիգարխը որտեղ է, ամբողջը բացահայտված է։ Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգը կամք չի ունեցել, որովհետև անկախ է կառավարությունից։ Մենք այդ էթիկան պահել ենք անկախ է կառավարությունից, եւ քանի որ կառավարությունից անկախ է, կարա օլիգարխներից նախկին ինչքան փող ասես առնի, հետաձգի։ Գագիկ Խաչատրյանի դատավարության հետ ինչ եղավ։ Դատավոր այնքան դատը ձգեց, մինչև թոշակի գնաց։ Հա։ Ու համոզված եղեք, միայն պետության թոշակի հույսին չի հիմա նա։ Ես վստահ եմ, ինչ որ մի բան ինձ հուշում է։ Ինքն ա եղել փաստաբանը։ Ինձ էլ ասում են, Արցախը եւ արցախցիներին չեն սիրում։ Արցախը իրանց համար եղել է ընդամենը փող քերելու միջոց։ Փող քերելու միջոց։ Հայաստանում Ղարաբաղի ժողովրդին դե պատանդ են պահել, Հայաստանի ժողովրդին էստեղ են պատանդ պահել եւ թալնել են, այնտեղ էլ են թալնել, ստեղ էլ են թալնել։ Ընդ որում էսա ամբողջ խմբավորումը եւ նախկին ու ճիշտ են անում, որ երեսով են տալիս, որ հոկտեմբերի 27-ը բացահայտված չի։ Ճիշտ են անում։ Ճիշտ են անում։ Բա, այսինքն ինչ, ես, հա, մենք ընդունել ենք այդ բանը, որ անկախ է դատական համակարգը, դատաիրավական համակարգն էլ անկախ է։ Չեմ գնացել ես ոչ մի քրեական գործի մեջ չեմ մտել, ոչ քննել եմ, ոչ ես եմ արել, ոչ են եմ արել, բայց ամեն ինչ չափ ու սահման ունի։ Անկախ է ժողովրդից ու պետությունից էլ է անկախ։ Էս ինչ ձև է ընդհանրապես։ Դե էլ այդ մյուս բաների մասին գալիս են ստեղից ասում են անիֆը, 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 այդ բառը դուք որտեղից եք լսել։ Պետական վերահսկողական ծառայությունն է այդ հարցի վերաբերյալ իրավապահներին տվել հաղորդում։ Եվ իմիջիայլոց շատ հետաքրքիր էր։ Բանը, ափսոս, մի քիչ բան եղավ, շուտ եղավ հետախուզումը, որտեվ համոզված եմ, որ եթե մի քիչ ձգվեր, անիֆի տնօրենը այստեղ մի տեղ այդ արանքներում նստած էր։ Որովհետև արդեն հայտարարել էր, որ, չգիտեմ, ապիկար իշխանությունը, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ։ Ստեղ ինչքան հասկացա, լիքը տենց մարդ կա, որ բան է։ Մարդուն ընտրել եք մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ, եկել ասում է, Կենտրոնական Ասիայի քոչվոր խաշնարած։ Սա տգիտության ամբարտավանությունը ընդհանրապես լրիվ ուրիշ։ Մեզ էլ մեղադրում է ոչ պրոֆեսիոնալն է։ Տգիտության ամբարտավանությունը։ Այ սենց, այ իրանց բանն էն է, որ տենց գան այս ամբիոններից խոսան, որ մենք բոլորը, ոչ մեկ, ոչ մի բան, մենք ալֆան ենք եւ օմեգան ենք։ Լսեք, հնարավոր չի ուրիշներին նկատմամբ անհարգալից լինելով հարգանք ներշնչել։ Ընդհակառակը, դրանով ասում եմ, դա տգիտության, ամբարտավանության մասին է խոսքը։ Այսօր Կենտրոնական Ասիան աշխարհում ստրատեգիական կարևորագույն կենտրոններից մեկն է, ընդ որում մշակութային հարուստ ժառանգությամբ։ Այդ մարդկանցից որևէ մեկը Կենտրոնական Ասիայի որևէ մի թանգարանում, մի հնավայրում եղել է, թե չի եղել։ Այսօր Կենտրոնական Ասիայի պետությունները յուրաքանչյուրը իրենց մոդելով, բայց հաջողակ եւ հաջողված պետություններ են։ Հա գիտեք տենց ինչի է ասում, որովհետեւ կարող է ասենք պարզվի կենտրոնասիական երկրների հետ, օրինակ կարող է, չգիտեմ, կոնսպիրացիա կարող է մեկ է պարզվի գազի գործարք կարող է կնքենք հետները, բայց որ այս ամբիոնից տենց բան է հնչում, կարա չէ դա նեգատիվ ազդեցություն ունենա։ Եւ այլն եւ այսպես շարունակ։ Հա, հիմա ժողովուրդ ջան, եկեք հասկանանք, այս ինչ թեմա է, քյարքի թեման։ Շատ պարզ բան է ասվում։ Ասվում է, որ Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքը 29743 քառակուսի կիլոմետր է։ Եվ այս թվաբանության մեջ չեն մտնում, մեր էքսկլավը մտնում է, Ադրբեջանի անկլավները չեն մտնում, չեն մտնում։ Եվ դրանք արտահայտված են այն քարտեզներով, որոնք արտահայտում է 1991 թվականի Ալմա-Աթայի հռչակագրի իրավիճակը։ Հիմա ասել, որ չէ, տենց չի, նշանակում է ասել, որ Հայաստանի ինքնիշխան միջազգայինորեն ճանաչված տարածքը 29743 քառակուսի կիլոմետր չի։ Սա նշանակում է պատերազմ հայտարարել։ Եվ պատերազմի կուսակցությունը դրանով է արտահայտվում։ Ես ասում եմ ինչի, եւ ես կռահում էի իրանց թելած թելից։ Ես ինչի եմ արել այդ արտահայտություն, ինչի եմ ասել քյարքի, որ էսկալացիայի բոլոր հնարավորությունները բացառեմ, բոլոր։ Հիմա չկա այլևս որևէ կետ, որի շուրջ հնարավոր է էսկալացիա անել, պրովոկացիա անել եւ քարուքանդ անել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղությունը։ Էլի եմ ասում, ոնց ինչ սցենարով կլուծվի, այդ բոլորովին ուրիշ հարց է, որովհետեւ այն պրոբլեմները մենք մեր պրոբլեմներն ենք տենում, նույն պրոբլեմներն էլ Ադրբեջանն ունի։ Եվ ես ասում եմ, մենք պետք է նայենք, մենք իրար համար պրոբլեմ ենք ստեղծում, թե լուծում ենք պրոբլեմները։ Եվ այս հարցի շուրջ պետք է նյարդը զրոյացնել։ Երբ որ զրոյացվեց, բոլոր հարցերը կլուծվեն լավագույն ձևով։ Բայց իրանք չեն ուզում հարցերը լուծվեն լավագույն ձևով, որովհետև իրանք եկել են շղթաները Հայաստանի ոտին կապելու։ Իսկ որպեսզի իրանց ուզածը գիտեք ինչ է։ Իրանց ուզածն է նա, որ ՀԱՊԿ-ի խաղապահները մտնեն Հայաստանի Հանրապետություն։ Իրանց միակ առաքելությունը, բոլոր նարատիվները, իրանք մի, ես էլ եմ ասում, ես չգիտեմ ներկաներից ով է գիտակցում դա, ով չի, իրանք ունեն շատ կոնկրետ առաքելություն։ ՀԱՊԿ-ի խաղապահները մտնեն Հայաստանի Հանրապետություն։ Ես ձեզ հիասթափեցնում եմ, ՀԱՊԿ-ի խաղապահները չեն մտնելու Հայաստանի Հանրապետություն։ Եվ ընդհանրապես խաղապահ չի մտնելու Հայաստանի Հանրապետություն, որովհետև խաղաղությունը հաստատված է եւ խաղապահը ժողովուրդն է, այո, այդ թվում։ Այո, Հայաստանի ժողովուրդն է եւ Ադրբեջանի ժողովուրդն է ամենահուսալի խաղաղապահը։ Եվ որևէ օտար խաղաղապահ Հայաստանի տարածք չի մտնելու։ Եվ սա է չորրորդ հանրապետությունը։ Չորրորդ հանրապետությունը սրանով է տարբերվում։ Չորրորդ հանրապետությունը չի գնում տարբեր բևեռներում աշխարհաքաղաքական իր գոյության իրավունքը մուրում։ Չորրորդ հանրապետությունը ամենօրյա աշխատանքով իր ապրելու, զարգանալու, լինելու իրավունքը վաստակում է։ Ասում են, Սփյուռքի հետ հարաբերություններում խզում ենք առաջացնում։ Այո, մենք ասել ենք, որ Սփյուռքի հետ են հարաբերությունները եւ որ Հայաստանը second hand շոր ուղարկելու տեղը այդ հարաբերությունը ոչ միայն չկա, ես արգելել եմ, ասել եմ, հանկարծ որևէ պետական մարմին օգտագործած շոր, կոշիկ, չգիտեմ, ավտո կընդունի, այդ պետական մարմնի եւ իր վերադաս ամբողջ համակարգը ինձ հետ գործ ունի, բոլորին աշխատանքից ազատել։ Այո, եղել է դեպքեր, եկել են մաքսատանը ամիսներ, կարող է մինչեւ հիմա կան։ Second hand լիքը կոշիկ, շոր, բան եւ այլն եւ այլն։ Հայաստան Սփյուռք հարաբերությունների մեր պատկերացումը Firebird-ն է։ Ուրիշ հարաբերություն չի լինելու։ Սփյուռքը չի կարա լինի Հայաստանի մենթոր։ Այդ բանն անցել է, գիտեք, վայ, գիտես էս ինչ է։ Սա բան է, սնիկերս է։ Գիտես, ես ինձ հետ տենց դեպք եղել է։ Հա, լուրջ եմ ասում, Հայաստանից պատվիրակություն էր գնացել, բան էր։ Ես նստած մեկ էլ հերթով բան էին ասում, գիտես էս ինչ է։ Ասում ենք, հա, ասենք, էսի պանիր է, էս, ասենք, ոնց որ բան ենք մենք։ Այսինքն, հա, պարզ է, որ մենք շատ ճգնաժամի մեջ ենք եղել, դժվար իրավիճակ, տարիներով կարտոշկա ենք կերել, բայց ժողովուրդ ջան, այդ Հայաստանը վաղուց հաղթահարված է։ Այսօրվա Հայաստանը տեխնոլոգիաների Հայաստանն է։ Բայց Սփյուռքի հետ հարաբերությունները մարդկանց հրավիրում ենք աշխատանքի, մարդկանց հրավիրում ենք աշխատանքի։ Սփյուռքի հետ հարաբերությունները այսօր 2 տարի Հայաստանում ներգաղթ է սկսվել։ Ինչի դժգոհ եք դրանից։ Մարդկանց հրավիրում ենք աշխատանքի եւ այդ թվում դրսում, դրսից մարդկանց հրավիրում ենք աշխատանքի, այդ թվում բարձր պաշտոնների նշանակում, մեկ էլ ասում են, վայ, հələ տեսեք այն բառը ոնց ասեց, վայ, անգլերեն ասեց այդ բառը։ Սփյուռքի պաշտպանները հարձակվում են բաներով, տոննաներով, ֆեյքերով եւ ոչ ֆեյքերով։ Էսա Սփյուռքի հետ բանը, հարաբերությունների մասին ձեր պատկերացումը։ Պարոն Ղազարյան, եւս մեկ կոմենտ տեղից եւ ես ավելի խիստ նախազգուշացում կտամ ձեզ, զսպեք ձեզ։ Հա, թող խոսա է։ Ձեզ հեշտ է, պարոն վարչապետ, ամիսի մեկ գալիս գնում եք, ամեն օր հետ եք։ Ինչ մոռացա ասեմ։ Հա։ Լավ, պարոն Սիմիդյան, լավ, դե հիմա։ Հանգստացեք, հարգելի գործընկերներ։ Լավ, Պարոն Սիմիդյան, հանգիստ։ Լավ, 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 մի թողեք, որ խոսամ, պարոն Ռուբինյան, կներեք, ես սխալվեցի, խիստ եղեք։ Լավ, հարգելի գործընկերներ, խոսացինք, քննարկեցինք եւ ըստ էության ասեցի այն, ինչ որ ուզում էի ասել։ Գիտեք, պատմության մասին այդ բանը, պատմության ստալինյան դիտանկյունը հենց դրա համար է։ Այդ ամեն ինչը, այդ որ տենց ասում եք, ասում են, պետք չի անվերապահորեն վստահել, բայց ո՞վ է անվերապահորեն վստահել։ Ասում են, ոչ մեկին պետք չի անվերապահորեն վստահել, ոչ մեկին։ Բայց դուք ասում եք, չէ, մի տեղ կա, որ պետք է անվերապահորեն վստահել, մյուսներին անվերապահորեն չվստահել։ Մենք ասում ենք, չէ, ոչ մեկին պետք չի անվերապահորեն վստահել։ Կամ այս պատմությունը, որ ասում են, պատմությունը սենց է, պատմությունը սենց է, պատմությունը սենց է, եւ ինչ կապ ունի այդ պատմությունը այս պատմության հետ։ Իսկ կապը հետեւյալն է, մենք այսօր պետություն ենք եւ պետք է պահենք մեզ պետության նման, որովհետեւ պետությունը ուրիշ բան է, ասենք, այդ ինչպես, ընդ որում ամենայն հարգանքով, դրանք տարբեր կարգավիճակներ են, ամեն կարգավիճակ ունի իր բանը։ Ինչպես ազգային ժողովի պատգամավոր լինել եւ չլինել, կամ ուսուցիչ լինել կամ ոչ ուսուցիչ, դա որոշակի պահվածքի կոդ ունի, որոշակի էթիկա ունի։ Ասում են, խես են, այս անունը, խես ասում սենց եւ հա, ինչ են ասում։ Արարատ գյուղին ասում են դավալու, մեզ ասում են սրանք Արարատը ուրանում են։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի Արարատ գյուղին ասում են դավալու, երազում են Արարատ սարի մասին, մեզ ասում են Արարատը ուրանում են։ Հիմա ո՞վ է ուրանում։ Ո՞վ է ուրանում։ Նրանք ուրանում են Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ասում եմ, անկախության հռչակագիրը Հայաստանի Հանրապետությունը ուրանալու մասին է, որ Հայաստանի Հանրապետություն, անկախ պետություն պետքա չլինի։ 4 տարի, 5 տարի ուղերձներով մանրամասն հրապարակել եմ, գրել եմ դրա մասին։ Այո, այս տարի ուղերձ չեմ արել, որովհետև այլևս ասելու բան չունեմ այդ թեմայով։ Ինչ ասել եմ, ամբողջը ասված է, ինչ պետք էր ասել, ամբողջը ասված է։ Ոչ մի նոր բան չունեմ ասելու։ Եվ հետևաբար, այո, մենք այսօր հենց հիմա, հենց այս օրերին իրականացրել ենք եւ հույս ունեմ այսօր ձեր քվեարկությամբ դե յուրե կհաստատենք մի պատմական իրողություն։ Չորրորդ հանրապետությունը հաստատված է։ Փառք նահատակներին եւ կեցցե չորրորդ հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, քննարկումն ավարտվեց եւ խնդրում եմ ուշադրություն։ Այժմ քվեարկություն ենք ունենալու։ Հարգելի գործընկերներ, կառավարության ծրագիրը Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 103-րդ հոդվածի